խումբ ձևավորել եւ գնալ հանդիպման մարզպետի հետ։ Գնալ չէ, ինձ թվում է, այս խնդրեմ, այստեղ կկանգնեք։ Գնալ չէ, գնալ իհարկե չեմ կարող, որովհետև ես հենց հիմա մոտակա հիմնարկում աշխատանքի եմ, բայց չեմ գնացել աշխատանքի, որովհետև ավելի կարևոր է այս հարցը, որովհետև ստեղ մենակ իմ հարցը չի, ստեղ հաշմանդամություն ունեցող ծերեր եւ սա մեծ 10-15 հազար հոգանոց համայնք է, ժողովուրդ ջան։ Իմ կարծիքով շատ բարդ բան չի լինի, եթե մարզպետը հանդիպի ժողովրդի հետ։ Ասում են այստեղ քննարկելու չի այդ։ Թող էլի չքննարկեն, մենք ունենք կուլտուրայի տուն, մենք ունենք համապատասխան համայնքապետարան, թող էլի այնտեղ քննարկեն, բայց այս ալիքը վաղը ինձ թվում է ավելի մեծ ալիք կդառնա, եթե այսօր այս հարցին լուծում չտրվի։ Բայց այնտեղ որովհետև կան սոցիալական կատեգորիաներ, որ ի վիճակի չեն 200 մետր բարձրանալ։ Ես չեմ կարծում։ Իրատեսական համարում են շատ քիչ մարդիկ, իսկ եթե ընդհանուր ժողովրդի հետ խոսեք, իրատեսական չի այդ հարցը։ Դուք հիմա ասում եք, որ բոլոր բնակիչները փակ պահեն ճանապարհը այնքան ժամանակ, մինչև հարցը Ոչ, ես օրենքի խախտում չեմ ցանկանում, ինչքան որ օրենքը թույլ է տալիս, որովհետև դրան էլ ժամանակ գոյություն ունի, ինչքան ժամանակ փակես, ինչքան ժամանակ բացես, օրենքին ես այնքան լավ չեմ տիրապետում, բայց ոնց որ օրենքը թույլ է տալիս։ Ես ագրեսիվ ոչ մի բան չեմ ուզում, ոչ մի բան, բայց ես ուզում եմ մեր տրանսպորտը մնա։ Թող էլի մուլտիտրանսպորտը աշխատի, թող երկու տրանսպորտ աշխատի, սա այնքան մեծ համայնք է, որ երեք տրանսպորտ էլ աշխատի, հաստատ կաշխատի շահույթով, ոչ թե վնասով։